Bak yazım çıkan. Sonra sen ben sana ayısını kaldım. Esne kaldım ben ki böyle adam var. Ha bak ya. Çek, sosyalardan sansere adla kulaştık. Facebook, MySpace, Twitter, YouTube. Amen inçe. Nıman oynak kaykere koçma sosyalardan sansır. İnçi sans, böyle de kan şart martı. Ve et martı girene çarpma et sans. Haskan ne diye? Esne kaydım ben gülerçim kandıra da. Aha. Ne bize şart sağlı ol, çat arasak. Adla kulaştık. Ես ամենա պարզ օրինակն է կայքի, սոցիալական ցանցի, որը ես ուզում եմ սրա հիմա վրա մենք անցնենք մյուս բաներին։ Ինչա իրենց ներկայացում ատակլասիկը։ Դուք մտնում եք ընդդեմ, դուք գրանցվում եք, ու դուք սկսում եք ձեր մասին ինֆորմացիա տալ, ինչպես նաև ձեր ընկերներին գտնել տարածվում է, ցանցը մեծանում է, չէ՞։ Բայց պատկերացրեք, որ ատակլասիկից են կողմ, էլի աշխարհ կա։ Ու այդ աշխարհը շատ մեծ է, ավելի մեծ, քան դուք կարող եք պատկերացնել։ Այս համաշխարհային սոցիալական ցանցերը, ընդհանրապես դրանց մի փոքր մասը, սրանք հիմնական ու շատ հայտնի սայթերն են. Facebook, Twitter, Flickr, MySpace, Slideshare եւ այլն։ Սրանցից ինչ-որ մեկը ով է օգտվում։ YouTube, Tens YouTube-ը վիդեոներ սիրում եմ, լավ, մեկ էլ եմ վիդեոներ սիրում։ Էս սրա օրինակ, սոնը։ Հիմա պատկերացրեք, ես սոր կոսարում եմ Facebook-ի մասին։ Ու ոնց հասկանում եմ, դուք նենց Facebook-ից անծանոթ չեք, հա՞։ Ով չգիտի Facebook-ից օգտվել, ով ընդեղ չկա։ Ես չկա, բայց ես ուզում եմ գրանցվել։ Մի, լավ, ով ընդեղ կա։ Ով կա։ Ես չկամ լավ։ Մեկ, երկու, էլ, երեք, երեք, չորս, հինգ, այդի գիտե որ։ Չորս, չորս օքի։ Լավ, ուրեմն դուք այս իմաստը չի կարող պարքաստո։ Ի՞նչ անելն է։ Ես ունեմ ես։ Ինչ։ Իմաստը Նիկոլայ հասկանում։ Լավ է, որ Facebook-ից, ասենք, մի մասը օգնում է, ես իրանց համար շատ ուրախ եմ, իրանք ինձ կոգնեն պրեզենտացիա սարքել, կոգնեք, չէ՞։ Լավ է։ Այս Facebook-ի առաջին էջն է։ Տեսեք հայերեն։ Facebook-ը կա նաև հայերեն, ու այդ ուզեի ամենասկզբից նշել, որովհետև ուրիշ այնց հայտնի կա այդ, ես չեմ հանդիպել, որ մի հայերենով։ Ոչ մա։ Google-ը սոցիալական ցանց չի։ MySpace-ը չունի, օրինակ Twitter-ը չունի, ատակլասիկը չունի ու չունի, YouTube-ը չունի, չէ ունենա, հա, դե տեսեք, հայրեն, հայրեն ինչով է հարգալ, նա, հայրի, հայ երեխաների ընդհանրապես հայրի մեծ, մեծ մաս չեմ ասի, մի մասը ուղղակի չի տիրապետում անգլերին, երբ կարամաց են, դե, բնական է, որ լավը դրա համար, ես գրողը ես եմ անգլերով մտեք, ես եմ անգլերով մտեք, բայց հայերեն դասվածությունը շատ հաջողվա ասեմ ձեզ ու արդեն մի տարի ամոթ գործում է, անդրադ վերամշակում է աշխարհի տարբեր ծայրերից հայերը հենց իրանք են թարգմանում Facebook-ը։ Այսինքն եթե դուք մտնեք, դուք ինքներդ կարող թարգմանեք Facebook-ը։ Այդ լավ է, հա։ Facebook, հիմա տեսեք պարզ հենց իր homepage-ը, որ ինչից են գտա ասած, այս վերևը մուտք գործելն է, այս login-ն է, ցեղ գրված է որ Facebook-ը ամբողջ աշխարհի համար է, իր կապ ստեղծելու համար, ցեղ գրանցում է։ Գրանցման ֆորման շատ բարձր, ավակի անունն է ճանաչում։ Այս էլի ցույց եմ տալիս, որ կան ամենատարբերությունը, տեսեք, ռուս կա, հայերեն կա, ու անգլերեն, ճապոներեն, ոչ ոք, դեռ կարծեմ ադրբեջաներեն կա։ Հա։ Հասկանում եմ։ Կարդալեն կա։ Լավ, հիմա խոսեմ Facebook-ի հենց մասին։ Սոցիալական ցանցերը դիմում են տարբեր ուղղությամբ։ Քանի որ կան տարբեր ցանցեր, լրատվական, մեդիա աշխատանքային հաղորդակցություն, չեմ ուզում դրա ցանցերը առանձին խոսեմ, ժամանակը քիչ է, բայց այսպես կայքեր կան։ Կայքեր կան, օրինակ, որ կազմակերպությունը ստեղծում է հենց մենակ իրանք իրար հետ աշխատելու համար։ Էդ էլ է սոցիալական ցանց։ Բայց Facebook-ը համընդհանուր սոցիալական ցանց է։ Այսինքն Facebook-ը իր մեջ ներառում է բոլոր տարերը։ Այդ հեզա հերթով կասեմ, բայց ամեն ինչ կա, տեսեք, սա Facebook-ի էջն է, ստեղ ընկերները, ստեղ չատը, ստեղ ընդհանուր լրատվությունն է, որտեղ մարդիկ գրում են, ու դու տեսնում ես, դու ես գրում, իրենք տեսնում։
ինչա Facebook-ը։ Facebook-ը նախ տեղեկատվական է։ Ինչ է դա տեղեկատվական, որովհետև կան շատ մարդիկ, իրանք ունեն ինֆորմացիա, ու իրանք տալիս են այդ ինֆորմացիան ընդանուր կայքին։ Մարդիկ վերցնում են այդ ինֆորմացիան, իրանք կարան իրանք կարծիք հայտնեն կոմենտների միջոցով, կարան լինքեր շեեր անեն, լինքերով կիսվեն եւ այլն եւ այլն։ Մեդիա, որտեղ կարելի է ավելացնել նկարներ ու վիդեոներ, ասեմ ձեզ անսահմանափակ դիտարկություն ապնով շաշվիկի։ Սովորական նամա գրելով, ադապտացիա է բանը։ Զվարճակ եւ կրթություն, Facebook-ը ինքը շատ մեծ պլատֆորմա է ու ունի 350 միլիոն օգտագործող։ 350 միլիոն օգտագործողները տարբեր պահանջներ ունեն բնականաբար։ Դրա համար կա եւ խաղեր, եւ տարբեր application-ներ, այսինքն ծրագրեր, որոնք ինտերնետում են, ոչ թե կոմպի վրա, այլ ինտերնետում։ Օրինակ SlideShare-ը, PowerPoint-ը գիտեք, չէ՞։ Որ պրեզենտացիաները սարքում։ PowerPoint-ը մի հատ ծրագիր է, որով մարդիկ սարքում են պրեզենտացիան։ Ոնց եւ սարքել եմ ես այս պրեզենտացիան։ Հետո SlideShare-ում այդ նույն ծրագիրն է, որ web online իրավիճակում, online տեսակն է PowerPoint-ի օրինակ, այնտեղ է կարելի սարքել պրեզենտացիա ու ներկայացնել այդ աշխարհին։ Ոչ թե կոմպյուտերից, այլ ինտերնետով։ Ու իրադարձություններ կարելի է կազմակերպել իրադարձություններ կամ գտնել տարբեր հետաքրքիր իրադարձություններ Հայաստանում, ասենք ձեզ ցանոթ օրինակ ինչ որ party։ Եթե ուզում եք գնալ party, կարա գտեք party, գնաք այդ party-ը։ IT club meeting։ Հաջորդ։ Հասարակական գործունեության համար շատ հարմար սայթ է Facebook-ը, որովհետև այս իմ քաղաքի edge-ն եմ սարքել ես, նոր հաճը։ Տեսեք, ես հիմա եթե ղեկավարում եմ, կարամ ավելացնեմ նկարներ, կարամ ավելացնեմ տարբեր տարբեր նկարներ, տարբեր լինքեր, տարբեր իրադարձություններ, կազմակերպեմ եւ այլն եւ այլն։ Ու ցանկացած մարդ կարող է անի, ցանկացած իրան հետանալու ինձ հետ արջիա սեղանը, ես սեղանի մասին նա edge-ը ցարքում ու ասում եմ սեղանը սիրունական, սեղանը հարմար։ Եվ չէ, դի կոշտո, դա քե չա թող։ Կարի ձեր դեպրոցի մասին ասա, քե քիմ ջես լավ գաղափար։ Խմբեր։ Խմբերի համար ասեմ, որ ստեղ շատ հետաքրքիր խմբեր կան, բացարձակ ամենատարբեր ուղղվածության, հայերի հետ կապված են շատ բաներ կան։ Օրինակ ես տեսեք Armenian Red Cross Youth, Կարմիր Խաչի խումբն է, դու կարաք միանաք, ասենք հետևեք իրանց գործունեության։ Այո, 76 հոգի արդեն կա։ Կան խմբեր, որոնց մեջ միլիոնավոր մարդիկ կա։ Այո, ստեղ բացարձակ տարբեր մարդակված, ասենք որտեղ սա շատ ավելի բաց է, շատ ավելի հարմար օգտագործման համար։ Այո։